Արդ, անգլերենում ինչի՞ է կոկորդի ոսկորը կոչվում Adam's apple։ Իրականում ոսկոր չի, ինքը աճառ է, ինչ որ ժողովուրդն է ասում։ Ու բոլորիս ծանոթ է այդ աստվածաշնչյան պատմությունը, որ պետք է Ադամը չուտեր այդ խնձորը, բայց կերավ։ Աստված էլ պատժեց եւ մնաց կոկորդին, ու տենց առաջացավ այդ արտափքված հատվածը։ Իսկ ցանավորման մի տեսակ կա, որը որ կոչվում է butterfly rash։ Ինքը շատ սպეციფიկ ցանավորման տեսակ է, որը հիմնականում առաջանում է դեմքի շրջանում, ունի հստակ տենց թիթեռի թևերի տեսք։ Հիմա առաջանում է կարմիր կայլախտ հիվանդության դեպքում, ասեմ, որ հայտներից Սելենա Գոմեսը այդ հիվանդությամբ է տառապում, խեղճը։ Լավ, բա ասենք ջրծաղիկը։ Ինչի՞ է կոչվում chicken pox։ Ուղղակի հնում մարդիկ պատկերացնում են, որ հավերից են վարակվում ջրծաղիկ, բայց իրականում այդքան տենց չի։ Իսկ vaccine-ը ոնց է առաջացել։ Vaccine-ը վակա բառից է, որը որ նշանակում է կով, որովհետև առաջին անգամ վակցինան ստացվել է հենց կովից, Ջեններ անունով գիտնական է ստացել։ Հետաքրքիր պատմություն է բավական։ Տեսնենք ինչ հիվանդություններ կառաջարկեն մեր դիտողները, հաջորդին կարող անդրադառնանք։ Միանշանակ, նշեք կոմենտում։